Կասեք, հայ մարդը ինչու պիտի չվստահի Նիկոլ Փաշինյանին եւ իր իշխանությանը։ Ակնհայտ է, ախր դավաճանում է, երկիրը վաճառում է, մենք հայրենիք արդեն չունենք։ Ես զարմանում եմ, որ մարդիկ դա չեն տեսնում։ Այսօր Զանգեզուրն է արդեն վաճառում եւ վաճառելու է։ Այդ մի ժամ ասած է, ինձ sense խոսել չի։ Ուղղակի պետք է մեկը լինի, որ իրան հանի այդ աթոռից։ Հորդորը սա բոլորին, որ կպնենք Տիրոջը, Տիրոջով հաղթենք։ Միայն Աստված, միայն մեր Հիսուսն է, որ մեր համար կանգնած է, պետք է ապահովինենք ու գնանք դեպի իրեն։ Ու մեր սրբությունը, մեր վաղը քրիստոնեությանն է կպնելու։ Արդեն սկսել է եկեղեցուց, հոգևորականներից, արդեն կարգելի քրիստոնեություն տարածելը, չի թողի Քրիստոսի անունը տանք։ Եվ շատ վտանգավոր է։ Մենք իրեն ասում ենք հիվանդ է, չգիտեմ ինչ է, ինքը հիվանդ չի։ Ինքը կոնկրետ եկել է, որ մենք ազգ չունենանք, վաղը թուրքը մտնի ու մեզ բոլորիս ոչնչացնի։ Ու մարդիկ կան, մարդիկ, որ նորից չեն հասկանում, որ թուրքը գալու է ու չի գալու մեր հետ հարևանություն անի։ Այդքան բան։ Ու ամենամեծ հորդորը սա, որ կպնենք Տիրոջը, ուրիշ ոչ մի բան։